Օրինակ, Իրոք չեմ ասֆալտին են հետևում։ փռել կոնկրետ։ Պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, Խնդրեմ։ Պարոն Ռուբինյան, Հայաստան դաշինքը երեկ հայտարարությամբ հանդես եկավ, որում մասնավորապես նշված է. Վաղարշապատ խոշորացված համայնքում նշանակված ընտրություններից առաջ Գյումրու համայնքապետի ձերբակալությունը հստակ ուղերձ է տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իշխանությունը պատրաստ չէ հանդուրժել որևէ ինքնակառավարում, որևէ Սկիզբը շատ ճիշտ էր, վերջը շատ սխալ էր։ Գյումրու քաղաքապետի ձերբակալությունը իրոք ուղերձ է բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններին, որ կաշառակերությունը լավ բան չի եւ պատժվելու է։ Եվ ոչ միայն տեղական ինքնակառավարման մարմինների, սա ուղերձ է բոլորին, որ բոլոր կաշառակերները հայտնվելու են իրենց արժանի խցում։ Պարոն Ռուբինյան, դուք նույնիսկ մեղադրանք չեք կարդացել ամբողջությամբ։ Քիչ առաջ ասիք, որ մեղադրանք Ես լսել եմ ձայնագրությունը, դա ինձ հերիք է քաղաքական գնահատական տալու համար։ Եթե մտածեք հայ-թուրքականի հետ կապված ինչ նորություն կա, պարոն։ Մոտ ժամանակներս տեղի կունենա միջգերատեսչական հանդիպում Գյումրի Կարս երկաթգծի վերականգնման եւ ոչ, միջգերատեսչական տեխնիկական հանդիպում, դրանից հետո մանրամասներ կհայտնեմ։ Պարոն Ռուբինյան, Քըլըչը որ եկավ Հայաստան, հա, իր անձնագրում կնիք դրվել է մուտքի եւ ելքի։ Դա պետք է այլ մարմինների հարց։ Երևանում է լինելու հանդիպումը։ Դուք ասացիք, որոշ ժամանակ անց տեղի կունենա միջգերատեսչական։ Կասենք հետո։ Սահմանների բացման մասին կա։ Սահմանների Գյումրի Կարս երկաթգծի վերագործարկման մասին։ Իսկ սահմանների բացման մասով քննարկումներ կան։ Այո։ Ինչ փուլում են, ինչ Հիստերիայի մեջ է, Ով? Իշխանությունը։ Ով է ասում? Մամուլը գրում է, որ Որ մամուլը։ Ով? Դե մամուլն է գրում, նա չեմ հիշի,